ինչ երկրներ եմ դիտարկել ընդունելության համար, որպեսզի կարողանամ անվճար սովորեմ արտերկրում։ Բարև բոլորին, ես Ժանետն եմ և ես սովորում եմ Իտալիայում ամբողջական կրթաթոշակով։ 4 տարի առաջ ես փնտրում էի այնպիսի համալսարան, որի կրթաթոշակը կծածկեր իմ բոլոր ծախսերը։ Դիտարկում էի երեք հիմնական ուղղություն՝ ԱՄՆ, Իտալիա և Լիտվա։ ԱՄՆ-ում հեղինակավոր համալսարանները, ինչպիսիք են Հարվարդը կամ MIT-ն, առաջարկում էին need-based ֆինանսավորում բակալավրի ուսանողների համար։ Եթե ապացուցում ես քո ֆինանսական կարիքը, նրանք հոգում են ամեն ինչ՝ ուսման վարձից մինչև սնունդ։ Նմանատիպ հնարավորություն կար նաև Իտալիայում, հատկապես Տոսկանա տարածաշրջանում։ TSU Toscana կրթաթոշակը տրամադրում է ուսման վարձի 100%-անոց զեղչ, անվճար կեցություն, սնունդ և տարեկան գումար լրացուցիչ ծախսերի համար։ Դիտարկում էի նաև Լիտվայի LCC համալսարանը, բայց այնտեղ չկար իմ նախընտրած ծրագիրը և չէին փակում կողմնակի ծախսերը։ Ի վերջո, ես ընդունվել էի Իտալիա և մի քանի ամիս անց նոյեմբերին հաղթեցի կրթաթոշակ։ Եթե քեզ նույնպես հետաքրքիր է արտերկրում անվճար սովորելը, ապա բաժանորդագրվիր իմ էջին և գրիր քո հարցերը մեկնաբանություններում։